Փարեվցես, Արեմիդեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերել ուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմիդեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական տեխնաձուն։ Խաղաղ սուրյացիները Իդլիբեն դուրսուկան Ռուսաստանի Տաշնության զինվորականներու կազմակերպած մարդասիրական միջանցքով։ Դաեշ ահաբեկչական խումբը գարեվանք է դյուրզի կանանց զանոնգը ստրկացնելու նպատակով։ Քյուրդզինյաները գպանակցին ասադի վարչագարկին հետ ու չեն բացարել իրենց համադեղ մասնակցությունը որոշ ռազմական գործողություններու։ Դերսիմի մեջ առաջին անգամ ուղղաթիռներու միջոցով մարածեն անդարային հրդեհները։ Արեմեդյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ավակը դեղափոխված է զվիցերիական ակումբ։ Լիոնարդո Բասմատյանը իր տեխնազությունը առաջադրած է Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնաձուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնաձուին կողմը իրականացվող ստորահավաքը կգայանա հատուկ հաստատված ցեվաթուղթերու միջոցով։ Տեխնաձուն պետք է ներկայացնի ինքնագենսակրություն, գործունեության համառոտ ծրագիր և իր վերաբադրաստման վկայականը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակերն ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնաձուին համար։ Տեխնաձուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներկայացնի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ռեստորակրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արեմեդյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Խաղաղ բնակիչները Սուրյո Իդլիբի նահանգի, որ առայժմ գտնվի զինյալներով վերահսկողության տակ, թուրսկուկան Աբու Էդդուհեր ավանեն Ռուսիո զինվորականներու կազմակերպած մարդասիրական միջանցքով։ Փախստականներու ընդունման, բաժանման և դեղավորման գետրոնի մասնակիցները մարդկանց կօգնեն վերականգնելու իրենց փաստաթուղթերը, իսկ ռուս զինվորականները բժիշկները կկատարեն վերաբնակիչներու բժշկական զնումներ։ Հալեբի նահանգին մեջ փախստականներու ընդունման, բաժանման և դեղավորման գետրոնի մասնաճյուղի Բետ Օլեկ Թեմանյան Գենոն նշած է, որ բոլոր վերաբնակիչներուն կստուգեն Սուրյո դվյալներով բահոցով և կհայտնաբերեն զանոնք, որոնք օրենքի հետ խնդիրներ ունին։ Մարդասիրական միջանցքով ընթացքն սկսած է առաջ, բոլորին հանգամանորեն կստուգեն զենքի և բայթանույթի արգայության համար։ Վերջերս Սուեդայի նահանգի վրա հարձակման ժամանակ Դաեշի ահաբեկչական խմբավորումը արևանկած է դուրսի գնաց զանոնք ստրկացնելու համար։ Սուրյո հարավարևելյան Սուեդա նահանգի մեջ տեղի ունեցած փարփարոսական հարձակման ընթացքին Դաեշը արևանկած է դուրսի գնաց զանոնք ստրուկներ դարձնելու նպատակով։ Սուրյացի գործիչները հայտարարած են, որ հարձակումը խելած է ավելի քան 250 մարդու կյանք, իսկ շատեր վիրավորված են։ Այս հարձակումը արվեցավ Սուրյո նախագահ Բաշար ալ-Ասադի գոմնագիցներու վրդովմունքը։ Ի պատասխան, այս պարպարոսական գործողության, քանի մը դուրսի գերոնական առաջնորդներ և հոգևորականներ, իրենց կանաչ լույսը դվին Դաեշի վրա ռուսական փոխադարձ հարձակման։ Ռուսական ռազմական պատվիրակություն մը վերջերս Սուեդա մեկնած է, խնդրած է դուրսի ղեկավարներեն ընդունելու դեղական ուժերու մասնակցությունը այն գործողություններուն, որոնց Ռուսաստանը պիտի աջակցի Սուրյո հարավարեմուտքին հաստատած է դուրսի պատասխանատումը։ Այս հարձակումը նպատակ ունի ազատագրելու ահաբեկիչներուն կողմէ վերահսկվող տարածքները ավելցուցած է ան։ Սուրյո Հիսուսին գտնվող քրդական ազգային զինվաճոգատներու քաղաքական թևի PYD-ի նախկին ղեկավար Սալեհ Մուսլիմը խոսած է խմբավորման ու Սուրյո իշխանություններու միջև ընթացող պատմական բանակցություններու մասին։ Մուսլիմը բանակցություններու ընթացքին թրական կնահատած է ու չէ բացառած, որ քրդզինյալները կգնան միանալ սուրյական բանակին Իդլիբի մեջ իսլամիստ քրոհայիններու թեմ գործողություններուն։ Անբնդած է, որ քրդական կողմը, որ երկար դարիներ խնդիրներ ունեցած է Սուրյո նախագահ Բաշար ալ-Ասադի վարչագարկին հետ ու ընդդիմադիր թիրք բռնած է, մշտապես ցանկացած է լուծել արգահարցերը բանակցություններու ճանապարհով։ Մենք ի սկզբանե կողմնակից էինք նման ցեվաչափի, սակայն վարչագարկը չէր հավատարանոր։ Անոնք կհավատային, որ խնդիրը կգնա լուծել ուժի միջոցով, ասած է Մուսլիմը։ Դերսիմի Փերթեք Շոչանին ուղղաթիռներու միջոցով սկսած են մարել երկու օր շարունակվող անդարային հրդեհները։ Հակառակ բոլոր միջամտություններուն միևնույնն է, դերսիմի մեջ հնարավոր չէր մարել բռնկված անդարային հրդեհները։ Դերսիմի մեջ հրդեհներու մարման համար առաջին անգամ ուղղաթիռ օգտագործված է։ Արեմեդյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի պաշտպան Ֆաբրիս Գյուզելը փոխած է ակումբը։ 27-ամյա ֆուտբոլիստը ֆրանսական Լեբոդեյեն դեղափոխված է զվիցերական Ստատնիոն, որ հանդես ուկա զվիցերիո առաջնության երկրորդ խումբը։ Գյուզելն այս տարվա հունիսին մասնակցած է չճանցված պետություններու աշխարհի լոնդոնյան առաջնության։ Հիշեցնենք, որ զվիցերական Ստատնիոն ֆուտբոլային ակումբի գազմը ընդգրկված են նաև Երևանյան Արարատ ակումբի ֆուտբոլիստներ Վարդան Արզոյանը և Անտրանիկ Քոչարյանը։ Այսօրվա համար նախադեպս ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արնո Բաբաջանյանի «Ով սիրուն սիրունը» ստեղծագործությունը։
Սարոբագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։